եք մտածում պատրաստվել եւ այլն որոշակի առումով անհանգստություններ կան վստահելնա պետք է հելնենք դրանց հերնանից ենք այդ ինչ կա մտածելու հիմա ոնց որ հարաբերական հանգիստա որովհետեւ մենք էլ նկատեցինք այս բանին հանգիստա բայց թե չես կար ասես հանգիստ կլինի թե չի բայց ճուրջ է հավատքան ու հարաբերս տեղեկատվությանը ինչ միջոցներով եք հետևում տեղեկատվության կոյտա Facebook-ով բանով կո տեսնում եք ասենք տեղեկատվությունի ինչ Ես այստեղ խոսեցի գյուղացիներից մեկի հետ, ասացին, որ ամենալուրջ խնդիրը ապաստարանի հարցն է, որովհետև չի կարգավորվել եւ այսօրվա կրակոցներից հետո էլ իրենք չգիտեին որտեղ ապաստանել։ Այս առումով ինչ խնդիրներ կան։ Չի, ապաստարաններ լավ են ունենք, ասենք, երևի տեղյակ չի եղել։ Ունենք ապաստարաններ։ Դել չեմ ասի որ դա ի՞նչ։ Հա, դե բնականաբար, բայց իրազեկման գործընթաց տեղի ունեցել է համայնքապետի, համայնքապետարանի գյուղացիների։ Այսօր ընդ որը սա իրանց առօրյա գործով գյուղացի օրը ասենք դաշտերով բանով զբաղված սա։ Տեսանք ընդենը կո վայենիքն են տիրապետում այսօր ամեն ինչին էլ։ Մեր զինվորներն իրանց ցավը տան եմ հաստատ։ Մեր առյուս տղեկի Իսկ սոտքում, նորաբակում, հարազատներ, բարեկամներ, ընկերներ ունեք, որոնց հետ կապ եք հաստատել ինչ իրավիճակ է։ Այսօր չէ, այսօր չէ, ունեմ ընկերներ ունեմ, բայց այսօր կապ չեմ հաստատել, այսօր տղեկի հետ կապ հաստատեցի հոստերը։ Այս իրավիճակի հետ կապված ինչ եք մտածում։ Սախ անորոշ են, մենք այստեղ քայլում ենք, տեսնում ենք մարդիկ։ Իրավիճակի համար ես ինքս կարողmaz եմ, մերոնք պետք է մերոնք արձակվեն։ Ինչի՞ պետք է Թուրքիան արձակվի մեր վրա։ Այդ թայ բոլորս էլ կրվենք։ Երներ նոնից էր խելուկ նոն։ Սա ողջ մի հատ երկու հատ կփեն։ Մեկ էլ արդեն զինադատարա, չկա, հանգստացա։ Մեն շապատ հետո էլ երկու հատ կփեն։ Այդ հայ մի անգամուց տեննանք ինչ կլինի թոլնի։ Մը Թուրքիան ո՞նով էր մեզի։ Վերնեն մտի արդեն իզ, մի զոր մտի ընդե։ Սա ախտո գրավեն պրծեն։ Մեզի մի հատ կռի ոպի, վերջ։ Ճիշտ է, ես մասնակցերը մին պատրաստներու ախտերեն ոք մերոնք կարքին Արդեն չերկեթի դուխ ունիք, բան ունիք, եմ իքը նման փոչ։ Երկու իրայ կողմից կարծակվեր, մեր հատ երկու հատ ձող կտանք, կանգստանան նստեն մեկին։ Հետո։ Ինչա փոխվել որ սենց իրավիճակա։ Ինչա փոխվել, ի՞նչ փոխվի, մենք արդեն դուխից ընկեր ենք։ Ժողովուրդն արդեն մեռոցի վիճակի մեջ է։ Էսի ապրելը որ մեկ օրը։ Մի անգամից կամես կամ կամենք։ Խոճապ չկա, ոչ բան չկան։ Պեսին վայնին զիվոներ։ Տեղերում են։ Վստահությունը կա ամեն դեպքում պաշտպանության բանը։ Այո, պաշտպանություն կա, որ մենք արխային ստման ենք գալիս, որ պաշտպանություն չլինի։ Հա։ Որ պաշտպանություն չլինի, ո՞նց մնա ժողովուրդը։ Պաշտպանություն կա, գնացել են առավոտի տեղում են, ի՞նչ են տրեքը։ Մալադեց, կրվում են։ Այսօր ամբողջ օր կրակում են, էլի այդ։ Ձեր տպարությամբ ինչի են էլի անդադ, որովհետև մենք հիշում ենք մի տարի առաջ է։ Թուրքերի սադրանքնա, թուրքեր, չգիտես, էսի միջանցք են ուզում, էտ է, ուրիշ ինչ բան, իրան ցանկություն, որովհետև վախեցնեն, միջանց կստանան։ Էտ է, թուրքը մնում է թուրք էլի, թուրքին վստահել չի լինի։ Ոչ մենք չի կարա ասի, մենք պետք է լինենք ուժեղ, ամուր ու պաշտպանվենք, մեզից պետք է վախենան, ոչ թե մենք սպասենք, որ ինչ-որ Հակառակորդ շրամին պետք կրակի էսա հիմնական ասենք 90-ականների մասնակից եմ հացեցինք տվեցինք թող ծաղկացնեին ուրիշ բան չունեմ ասելու ամեն ինչն գնաց դեպի վատ ամեն ինչը հետ գնաց մինչև մենք ամուր ոտի չկանենք այս խնդրը միշտ լնելու է այդ առումով հայկական զինված ուժերի նկատմամբ վստահությունը վերականգնվել է թե ես ունեմ մեռեմ ձեզ ես դրական եմ լավատես եմ Գիտեմ որ վերջ ախր հային հաղթել չի լինի որ դարերը ողջ են կմնացել էսել կաղթարենք մեռնեմ ձեզ